Ինչքան էլ ինքնա բավ լինես, ընկերությունը ավելի ամբողջացնում է ոնց կես, և ավելի լիարժեք դա, ես միշտ հիշում եմ, Հոջուին էր շատ հաճախ ասում եմ, ես էներից մեկում է ատված կասմա, երբ ասենք ինչ-որ խուլ արահետով կայլում ես անտարում, ասենք աննշան մի ծաղիք ես տեսնում, առաջին բանը որ ուզում ես, որ մտերիմ ընկերետ կողքըտ լինի, իրենց ուրտաս, որ այդ երևույթը ամբողջանը ու տեսածը ամբողջանը այդ կա, այդ ինձ թվում է լավ է. Դա այն ժամանակն է ու այն լրությունն է, որ կարողանում ես կիսել, ասենք, քո մտերիմի ընկերոջ հետ, որը որ կիսվում է շատ անձայն, երբ որ ինքը կիսվում է, այդ ժամանակ զգում ես, որ ինքը ավելացավ, ամբողջացավ ու դարավ ինչ-որ մի ուրիշ ֆորմա ստացավ։ Վարդանից շատ վաղուց ենք մենք շփվել, շատ վաղուց, ուղղակի չի եղել առիթը, որ տենց շատ մտերիմ շփվենք, մի ընկեր ինձ ամսագիր էր տվել կարդալու, այդ ամսագիրը ես կարդացի, այնտեղ մեջը թարգմանություն կար, Ջուբրան Խալիլ Ջուբրանի գործերից մի գործ էր տպված, ֆանտաստիկ աշխատանքի գործ էր, կարդացի, ամարդ ասում եմ, ես ով է, ինչա բան տակը տեսնեմ Վարդան Ֆերեշեցյան, մի խոսքով, գնացի քթա իրեն, ասում եմ, այդ Վարդան, ես ով այս հեղինակը, ես ինչա գրե այ մարդից, ոնց որ դու ապրում ես, չես կարում ձևակերպես գրես, այդ մարդը քո տեղը քո մասին էլ է գրել, քո մասին ասելով քո ապրումների, ու զարմանում ես, ու ինքը ասեց, իհարկե կա գիրքը, ռուսերեն տպված, տարանք այդ գիրքը քսերոքս արեցինք այն ժամանակ, նույն գրքից ճարելը մի քիչ դժվար էր, ինքը դե պատվիրում է, բերում են դրսից և այլը, դժվարությամբ ճարում է, մի խոսքով տպեցինք այդ գիրքը, այդ օրն էլ լավ խմեցինք միասին, ու սկսեց այդ ամեն ինչը, որը որ ունի սկիզբ, բայց չունի վերջ։ Ինձ համար ասենք Արմենը այդ փոքր արվեստանոցում մեծ սիրտ ունեցող մարդը ու մեծ շատ հաճելի է, ու ոչ միայն անծանոթ մարդիկ էլ որ գալիս են, միանգամից այդ մթնոլորտը զգում են, որովհետև իր մեջ այդ բնական և հումորը և մենությունը և տխրությունը ամեն ինչ միախառնված կա։ Բնականաբար բոլորս էլ թերություններ ունեմ, եթե միմյանց հանդեպ այդ ներողամտությունը չունենանք, ընկերությունն էլ չի լինի։ Մեկին կամ ընդունում ես իր թերություններով ամեն ինչով որպես ամբողջություն, կամ չես ընդունում, ես չեմ սիրում, որ այդպես անատոմիական բաներին ենթարկվում մարդուն, այդ դեպքում մարդը կորչում է, այսինքն շփումն էլ։ Վարդանին կարոտում ես, անկախ նրանից, նա ինքը որտեղ է, իր հետ կարող ես կիսել լռությունը, որը որ լռության մեջ ամեն ինչն ես տեսնում, ամեն ինչն ես ընկալում, որտեվ եթե մի բանը ասում ես, շատ անգամ ասելով էժանացնում ենք մեր, ասենք, ընկալելը, մեր հասկացողությունը ընդհանրապես ամեն ինչի վերաբերյալ, իսկ երբ որ լռում ես ու լռություն ես կիսում, դրա մեջ, ասենք, շատ մեծ խորհուրդներ կան։ Վարդանը փայլուն տիրապետում է, չգիտեմ, դաշնամուրային գործիքին տիրապետում է կոմպոզիցիոն մտածելակերպին, ընդհանրապես նկարության առումով նկարում էլ է ինքը, մի խոսքով, ուզում եմ ասեմ, ինքը շատ ավելի զարգացած մարդ ասելով այն մարդն է, որը որ իր մեջ կրում է ընդհանրապես մշակույթը, արվեստը հենց այն առումով, որ ինքը հենց մարդուց դուրս եկող, իր կենցաղից դուրս եկող այն երևակայությունն է, որը որ ինքը փորձում է գտնվի տեղ, թեկուզ մի վայրկյան, թեկուզ մի րոպե, չգիտեմ, թեկուզ մի ամբողջ ավերժություն։ Ինքիչ նկարիչներից է, որ անընդհատ նոր
որոնումների նոր աշխարհ գտնելու ճանապարհ ունի, այսինքն մի բան եթե նույնի շատ հաջողում է, դրա վրա չի կանգնում, որտեղ շատ նկարիչներ կա, որոնք որպես արվեստագետ կոպիտ ասած պարծնում են հենց այն բանի համար, որ ասենք թեկուզ մի բան շատ լավ է ստացվում, բայց արվեստը վերածում են արդեն արհեստավարժության, որը խոճուի մեջ չկա, ինքը անընդհատ ապրում է, ճիշտ վերապրում է մեջ է։ Դրա համար այդ որպես արվեստագետ շատ սիրում է։ Այո, այո, ինքը նստած նկարում է, մարդիկ կան են մի տեսակ այդ քաղաքենիական պատշաճության բանով, ասում են ոնց կլինի, մենք եկել ենք հյուր, ինքը նստած նկարում է, դրանից լավ բան, համ զրուցում եմ նկարում ինչի։ Ինքը ձևական բաներ բացարձակ չունի, ու ինձ համար ամենագնահատալի բաներից մեկը հենց նաև դա է, ու շատ սիրում եմ։ Սա փաստորեն այն տեղն է, այն վայրն է, որտեղ որ ես ինքս փորձում եմ լինեմ շատ ազատ, բայց շատ խիստ ինքս իմ հանդեպ, որտեղ շատ անգամ կարող է քո տրամադրությունը եւ քո վիճակը այդ օրվա չհամապատասխանի քո գործին, ու մյուս օրը դու գաս ու շատ վրդովված կամ ասենք չես պատկերացնում, որ ասենք երեք դու ապրել ես ինչ որ տենց ակնթարթ կամ տենց րոպե կամ տենց պահ, որտեղ ասենք ստեղծագործական պրոցեսը դա շատ պետք չի իրան պայմանավորել, երբ որ իրան պայմանավորում ես որպես այդպիսին, ինքը վերանում ա, որտեղ ինքը աշխատանք չի ինձ համար, ինքը դա ապրելու միջոց ա, ապրելու ձև ա, ապրելու տեսակ ա։ Երաշտությունը, գրականությունը, այդ ամեն ինչը մարդուն փորձում են շոշափացնեն, այն հավերժի հետ շփվեն, այն ակնթարթների հետ, որը որ շատ կարևոր է մարդու համար ու անհրաժեշտ է։ Այս պարագայում Վարդանը այդ անձն է, որ Վարդանի հետ դու կարող ես շատ ուրախանալ, որ մարդկությունը եւ մարդկային ասենք թողված ասենք այն մշակույթի ասենք այն շերտերը, որոնք որ մեզ համար շատ անհայտ են, ու ամենահին դեպս ինձ համար անհայտ են, բայց Վարդանի միջոցով դրանք դառնում են շատ մեր այսօրվա ժամանակակից թեմաները շոշափող, ասենք, երևույթներ։ Հենց այդ նաև իմ գործերից հաճախ կարդում եմ, գրքերս այդ ակրորական չէ, գրահավաք բնականաբար նվիրել եմ Արմենի, բացի դրանից դե թարգմանություններ շատ ունեմ, բոլոր գրքերն էլ արվեստանոցում կան, կամ տանն են, կամ արվեստանոցում, ավելի շատ արվեստանոցում։ Քանի աստղի ծաղիկների ծողերի մեջ հառաչում, քանի անցյալ ու անգուցյալ լույսի միթել ճանաչում, անմեկնելի ավետիսի աներևույթ զորությամբ տիեզերքը քո աչքերով ինքն իրեն է ճանաչում։ Ինչու է ջանքը այսքան բազմազան, երբ ետ ենք կանչվում այսպես էշտորեն, չկայինք ու կանք, կայինք ու չկանք, ինչու ենք մնում թևաթափ, ինչու ապրեցինք մի պահ, մահացանք մի կյանք։ Շատ քիչ տեղեր կան, որ կարող եմ ինչ-որ բան կարդամ կամ ուզենամ կարդալ, իսկ այնտեղ արդեն մի քանի տարի երևի այդպես շատ հաճախ լինում է, որ բանաստեղծություններ են կարդում, նույն Հրաչե Բիլլյանի բանաստեղծությունները շատ հաճախ, Աշոտ Տավտարյանի, Կոստանզարյանն են կարդում, Անցորդ Եվիրի ճամփան, ասենք երևի արվեստանություն գլուխ-գլուխ ամբողջական կարդացել են, կամ Սպանիան էլի ուրիշ բաներ, Վենսենի անտառը, Սարաֆյանի, որ ասենք մենակ կարդալու բաներ են առանձին, բայց այդ ընկերոջդ, որ կարդում ես, այդ լավ իմաստով այդ մենության շարունակությունն է, ոնց որ լինի, ավելի ինչ որ ասում էի սկզբից, ավելի լի ամբողջական, այդպես ավելի լրված։ Շատ անգամ ինքը գալիս է ու ասում է, ես ինչ բանն եմ թարգմանում, ասում ես ով է հեղինակը, ասենք թե ասում է Վարդան անեցի, ես ինչ դար, ես մի աշխատանքն է պահպանվել այդ մարդուց,
անկախ քեզանից սկսում ես մտածել ինչ հզոր, ինչ մեծ գործի մեջ է մարդը կարողանում մտնել, երբ որ գիտակցելով կարողանում է ինչ որ քանի դարերի անցած հարյուրամյակների մեջից անցած այն մշակույթի գործիչին կամ ասենք այն հոգևորին, որը որ փորձել է իր ժամանակի մեջ թողնի մարդու հարատևության ու կենսականության խնդիրները ոլորտը ձևակերպող մարդ հանճար, որի մասին ոչ մեկս չգիտենք։ Երբ որ ավարտվում է ինչ որ մի աշխատանք եմ ավարտում կամ ինչ որ փորձում եմ կարծիք իմանալ, հա, իրանից, հարցնում եմ, ասում եմ, Վարդան, վերջացրեցի, ո՞նց է աշխատանքը ստացվել։ Ինքը մի հայացքից մի անգամից, ասենք, կարճ կոնկրետ ասում է, հետաքրքիր է կամ լավ է, կամ ասենք, ինչ որ բան, եթե ինչ որ բան ասում է, ուրեմն լավ չի, որտեվ կողքից կարծիքը, հատկապես իր կարծիքը, որ այն մարդը, որը որ միշտ մասնակցել է, ինքը տեղյակ է դրանից, երբ է սկսվել, երբ է ավարտվում, մասնակցել է ինքը, մասնակցել է իր ներկայությամբ, բայց ասենք կարծիքի առումով վերջում որ հարցնում ես, ինքը արտահայտվում է, ու իմ համար դա ասենք մի հատ շփում է, որ ճիշտ ասենք ընկալում ես, դու սխալվել ես, թե չէ։ Դե ինչ որ անհամաձայնություն գուցե որոշ հարցերում կամ տարակերպ վերաբերմում բան կարող է լինի, բայց ընդհանուր առմամբ շատ տարբեր լինելու հանդես նույն ուղղությամբ ենք նայում։ Խառնվածքը, հա, ես ավելի երևի ներամփոփ, ավելի փակ եմ, քան անել։ Չնայած շատ մտերիմ մարդկանց մեջ երբեմն շատ բացվում եմ, նույնիսկ մի քանի անգամ ասում են ինչ-որ դասախոսություններ ասենք չես կարդում, ես ասում եմ, որտեղ եթե 3 հոգուց ավելի մարդ լինի, այդ նույնը չի կատարվի, ես չեմ կարող։ Ասենք մարդիկ կան, որ ստեղծված են այդ բանի, այդ հանճարը ունեն, ոնց որ Լևոն Ներսիսյանը, որ բանավոր հանճար է։ Հոգևոր շերտերի մեջ գտնվելով ընկերոջ հետ հոգևոր դաշտում, դա ինձ թվում է ամենամեծ նվերն է, Աստծո պարգևն է, որ տվել է մարդուն այն հասկացողությունը, որ նա հնարավորություն ունի համենայն դեպս կիսելու դա, որովհետև երբ որ կիսում ես միտքը, երբ որ կիսում ես իմացությունը, այդ ժամանակ ինքը բովանդակությունը մեծանում է, կրկնապատվում է։ Նման մարդու հետ, նման մարդ ունենալ ընկեր ու շփվել հետը, դա մեծ բան է, զիլ բան է, դրա համար շնորհակալ եմ ես, իրանից էլ, Աստծուց էլ։ Մանդեշտամի ասացը, որ ասում էր, որ ընկերությունը բան, գանձարանի նման մի բան է, ինչքան դնես, այնքան կքավես, այսինքն ինչ որ դու տաս հետ էլ կստանաս, որովհետև փոխադարձ այդ բանը ինչ-որ որևէ չափ կամ բան չունի, բայց այդ զոհաբերության լավ իմաստով բանը միշտ կա, այսինքն այդ նվիրվածության զոհաբերության բանը բնական պիտի լինի։